Օրերս Ախալքալաքի մշակույթի տանը տեղի ունեցավ աշուղ Ալիկ Ջավախքի Ջիվանի աշուղական համույթի հաշվետու համերգը, որին բացի ծնողներից ու մշակույթի տան աշխատակազմից ներկա էր նաև Ախալքալաքի վերադասը։ Համերգն սկսվեց պատանի դհոլահարների երաժշտական համարներով։ Ես Գոհարիկի մաման եմ, հաղորդավար եմ, երեխաս հաճախում է աշուղական դպրոց։ 2 տարի է ինչ հաճախում է։ Մենք շնորհակալ ենք ընկեր Ալիկից, ոչ մի ջանք ու եռանդ չի խնայում մեր երեխաներին առավելագույնին հասցնելու համար։ Ամեն ինչ անում է, որ մեր երեխաները մեր Ջավախքում ավելի հասուն, ավելի կիրթ երեխաներ դուրս գան մեր Ջավախքից։ Գյուղում ենք ապրում, գյուղից ենք հաճախում։ Իմ երեխան նաև մասնակցում է պարի խմբակում, թատրոնում է մասնակցում։ Բոլոր մասնակիցներին մաղթում եմ հաջողություն, բոլոր մասնակիցները հասնեն իրենց նպատակներին, ավարտեն ավելի բարձր ուսումնական հաստատություններում ու հասնեն իրենց նպատակներին։ Ես Բաբկենի ու Մոնթեի մաման եմ։ Իմ երեխեքս արդեն այստեղ ավարտական են, հաճախել են 6 տարի, 3 տարի մեկը, 3 տարի մյուսը, Բաբկենս ու Մոնթես, մասնակցել են տարբեր տեղեր Երևանում, Բաբկենս գրավեց Ջավախքի ձայնի երկրորդ տեղը, Մոնթես այստեղ Կանուն Ջավախքի համերգի ժամանակ Grand Prix ստացավ, Բաբկենս նույնպես ստացավ Grand Prix, էլի Ջավախքի Կանուն ձայնին։ Այդպես շատ շնորհակալ ենք, շատ հաճելի, մեր աշուղ Ալիկ Սպոյանից շատ շնորհակալ ենք, իրոք իրեն մարդ տեսակով, ինքը մեծատառով մարդ է ու լավ վարմունք կու տա մեր երեխաներին։ Բոլոր մասնակիցներին ցանկանում եմ նորանոր հաջողություններ, մեծ բեմեր, տեսնենք ու ուրախանանք, բոլորիս երեխաները հասնեն մեծ բեմերում։ Մնացածը, ով չգիտի, թող գան ու մասնակցեն, գան իրենց երեխաները սովորեն ու ավելի լավ տեղեր հասնեն, էլի լավ մասնակցեն լավ տեղերում։ Այսօրվա համերգի կազմակերպիչը Ալիկ Սպոյանն էր։ Մենք շատ շնորհակալ ենք ընկեր Ալիկից։ Մեր մասնակիցը իմ փոքր աղջիկն էր, Էմիլի Այվազյանը, նա 4 տարեկան է, մասնակցեց Ջավախքիս բարբառ երգով։ Կուզեմ շնորհակալություն հայտնել ընկեր Ալիկից իմ աղջկան սենց մեծ ուրախություն պարգևելու համար։ Նա արդեն 3 ամիս է հաճախում է։ Սկզբնական շրջանում շատ բարդ էր, բայց ընկեր Ալիկի շնորհիվ ամեն ինչ շատ լավի գնաց։ Եվ այսօր նա իր տաղանդով նորից ցույց տվեց, նա ընդամենը 4 տարեկան է, և այսօր ցույց տվեց, որ նա կարող է ամեն ինչ։ Պատկերացրեք, Նա արդեն մի քանի ամիսվա ընթացքում արդեն կարողանում է 6-7 երգ կարողանում է տիրապետել։ Պատկերացնում եք, 4 տարեկան դեռ դպրոց չէ գնում։ Եվ իմ կողմից կուզենայի այս նվերը մատուցել մեր փոքրիկին, որ նա մեծանա եւ հուշ մնա, որ իր առաջի ելույթի ժամանակ իր տիկնիկ իրանից բարձր էր եւ մեծ էր։ Այս սիրով նվիրում եմ նրան։ Ես Եվա Խորշիկյանի մաման եմ, 10 տարեկան է, նա արդեն երկրորդ դասարան է, հաճախում է Աշուղալիք Ջավախքի աշուղական դպրոցը։ Շատ շնորհակալ ենք նրան, նրա մարդ տեսակի համար, որ հնարավորություն է տալիս երեխաներին գյուղերից գալու եւ մենք այդ հաճույքը վայելենք, թե ոնց է մեր երեխաները բեմում ելույթ ունենում, մենք էլ իրենցով հպարտանում ենք։ Շնորհակալ ենք, նորանոր հաջողություններ եմ մաղթում, առողջություն մեր աշուղ Ալիկին, որ մեր երեխաների կողքին է եւ նրանց մեր նման կրթում է, դաստիարակում եւ մենք հպարտությամբ ու հանգստությամբ ուղարկում ենք նրա մոտ։ Թոթխամ գյուղից ենք գալիս, մենք 4-ով ենք գալիս։ Դժվարությունը, եթե ցանկություն կա, դժվարությունները ինձ թվում է այդքան էլ չեն խոչընդոտի։ Այսօրվա համերգին համար պատրաստվել էինք ամսեն ավել։ Ելույթ ունեցան մեր աշուղական դպրոցի աշակերտները, իրենք շատ լավ ելույթ ունեցան, ժողովուրդը շատ լավ տպավորություններ ունեին։ Ցանկանամ, որ սաղնեքան մասնակցեն նորեն, իրենք է մեծ հաջողությունների հասնին։ Ես արդեն 2 տարի է հաճախեմ Գջիվանու անվան աշուղական դպրոց, կերթամ նաև պարի, մեծ բեմերի եմ ելել շատ անգամ, հաղորդավարություն եմ ունեցել, դավուլին մեջ շատ հաջողություններ եմ ունեցել։ Շնորհակալություն ենք հայտնում Աշուղալիք Ջավախքին, որովհետև ինքը ջանք ու եռանք չի խնայում, որպեսզի մեզ կրթի ու լավ մարդ դարձնի։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ, պարոն Խսպան, այս ամեն ինչ կազմակերպելու համար, կոլեկտիվի համար, նաև շնորհակալ եմ այս մեր փոքրիկներին, ովքեր այսպիսի գեղեցիկ պահ պարգևեցին մեզ և այսպիսի հաճելի ժամանակ անցկացրին։ Առողջություն ձեզ և հաջողություն ձեզ և մեծ բեմեր ձեզ։ Երգը մոտավորապես արդեն մի ամիս է, ինչ մենք պատրաստվում ենք։ Այստեղ հաճախել եմ 6 տարի և շարունակում եմ։ Մոտավորապես մի ամիս է, ինչ երգում եմ կաթկաթը ու պատրաստվում ենք այս համերգի համար։ Ուզում եմ շնորհակալությունս հայտնել Աշուղալիք Ջավախքին, որ նա մեզ այսպիսի համերգներ է անում։ Աշուղական արվեստը դա ժողովրդի հոգուց ու սրտից բխած հոգու ձայնն է, որ ելևէջները նկարագրում են հայ շինականի գյուղական կյանքի, բնության գեղեցկության նկարագիրը։ Ու այն համույթի փոքրիկ մասնակիցներին ստացվեց ներկայացնել հանդիսատեսին հավուր պատշաճի։